5 միսիս զգաց մեն բարի երեկո այդ զինագեր տաղավարի տիարկ է նոր Հայաստան թիվի եթերում նոր խաղն է։ Կապարությունները, կապարությունները սկում ենք և ես իհարկե ներկարծում եմ ինձանի զախ նստարծումը չդադարեն կապարությունները ոչ մի դեպքում։ Լուսի Հայրապետյան, Տիկին Կարմեն և Սեդա Յազիչյան։ Բարի երեկո, իհարկե սիրելի դերասաններ, էլ ինչ ասեմ, դուք ասեք ձեր մասին, դերասաններ, սիրելի դերասաններ, լապարությունից է։ Հանդիսատեսին գիշեր էլի, որ ասում սիրելի դերասաններ հավալդար դերասաններ։ Կապարությունները շարնակում են և ուշադրությունը դեպի ինձանից աչ, այնտեղ նստաց են ևը սիրելի մարդիկ և սիրելի դերասաններ, իհարկե մի քիչ տարօրինակ հատուկներ են նրանք այսօր, բայց դա նույնսանացում, որ մենքի ենք Եվ իհարկե Հայկ Հովանիսյան, բարի երեկո իմ շատ սիրելի հյուրեր, ես ուզում եմ տեղեկացնել հեռուստադիտողներին, ավելի ճիշտ նրանք արդեն գիտեն, բայց ես ևս մեկ անգամ կասեմ, որ նրանք բոլորը ներկայացնում են մի հիանալի սիտկոմ, որը հեռացակում են նոր Հայաստան TV-ի եթերում, Plan B հեռուստասիտկոմի մասին ենք մենք խոսում, այո, Plan B-ն արդեն եթերում է, Plan B-ն արդեն գրավել է հեռուստադիտողների սրտերը, մտքերը, Լիկը տեղա գրավելու։ Լիկը տեղա գրավելու։ Ոտո տրամադրիսին։ Հրաստարում։ Հապտա։ Զգլխիչ։ Զգլխիչ։ Մաղթանքներ։ Լավ է։ Ես ասկամ եմ, որ դուք այդ նկարանների ժամանակ իրարից սկսում եք զզվել, բայց հիմա ստեղ տաղավարը։ Եկեք փշտենք, դա այդի։ Լավ, ես փշտենք։ Աղջիկների, աղջիկների։ Հիմա տիկիտ արմենք, դուք ավտոմատ ասեմ աղջիկների։ Հա, դե հա, որտև հիմա ֆիզիկապես տենց հայրելում, բայց լիկը բանկա չի հայրելում։ Վիզուալ աղջիկների, վիզուալ աղջիկների։ Վիզիկապես տենց հայրելում, բայց լիկը բանկա չի հայրելում, դա։ Լիկը բան զգում ես։ Արտակին վիզուալ աղջիկների թիմը փշտեց, իսկ տղեկը Հոչ ենք հաճած, ավաց հայլի, հող թե պշտ։ Իմերի անունները։ Մեր թիմի անունը մենք վաղոց որոշել ենք, մենք գիտեինք, որ գալու ենք նկարահանուան։ Մեր թիմի անունն է, մի ռոպե։ Մեր թիմի անունն է… Oh my God! Oh my God! Բայց ուղակի, ուղակի… Oh my God! Կարամ ուղակի ասեմ Oh my God, թե ամեն անգամ թե Oh my God! Չէ, Oh my God! Գագ? Գագ. Oh my God? Oh my God. Հապայց լավ, ձեր դեպքում հլը, որ դուք ասում եք հումրը, ես որ Oh my God, բատքեսնը գագոները նայով ես որ։ Գագ, գագ, գագոն չի։ Գագ անդերը նշական մասին։ Oh my God, թիմներ, ինձանից ձախ նստած ձեր ծափահարությունն է։ Իսկ որոշեք ասեք, խնդրում եմ։ Գլխիչ։ Գլխիչ։ Գլխիչ և Oh my God թիմերն են այսօր խաղում նոր խաղի շրջանակներում, ինստում աստեղ կարել էր արդեն ասել շնորհակալություն այս եթերի համար ու գնալ տուք։ Եվ մի կարևոր բան էլ, թիմերի ավակներ ընտրենք, որովհետև մեր այս նոր ձևաչափում, նոր խաղերի մեջ շատ կարևոր դեր էր խաղում միշտ թիմի ավակը։ Մենք ընտրել ենք, մեր թիմի ավակը Զիրոյաննա։ Զիրոյաննա։ Ծափահարություններ Զիրոյանին, որպես թիմի ավակ, գլխիչ թիմի անուն, թիմի ավակն է Զիրոյանը, իսկ Oh my God թիմի ավակով է։ Ծափահարություններ Տիկին Կարմենին, այս թիմի ավակն է Տիկին Կարմենն է։ Տրամադրված եք։ Ուրեմն ջերմ ծափահարությունների ներքո ես հայտարում եմ առաջին փուլը, առաջին փուլը մեզ մոտ ասորտին է, գնացինք։ Ասորտի,
Այս փուլը թիմերը խաղում են միաժամանակ։ Սկզբում ամեն թիմից մեկական մասնակից մոտենում են սեղանին, որի վրա ապսեներով ուտեսներ եւ բաժակներով հեղուկներ են դրված։ Առանց ձեռքերի օգնությամբ մասնակիցները պետք է սկսեն ուտել եւ խմել այն, ինչ իրենց առաջարկվել է։ Որքան շատ բաժակներ եւ ապսեներ դատարկեն թիմի մասնակիցները, այնքան շատ միավոր կվաստակեն իրենց թիմի համար։ Այս փուլում ամեն զույգի տրվում է 90 վայրկյան ժամանակ։ Սկսում ենք խաղալ ասորտի փուլը։ Այստեղ դրված են տարբեր ուտեսներ եւ տարբեր խմեստներ, այսպես ասած, յուրաքանչյուր ապսեն եւ յուրաքանչյուր բաժակը դատարկ վիճակում տեսնելուց գումարելու եմ 1 միավոր։ Եթե ամբողջ սեղանի պարունակությունը ու կարողanak ուտել 90 վայրկյանի ընթացքում, բոնուսային միավորներ կգումարվեն ձեզ, այնպես որ փորձեք ամեն ինչ անել։ Դե ի՞նչ, առաջին զույգը Լուսին եւ Զիրոյանը պատրաստ են, ժամանակը գնաց։ Ժամանակը սպառվելու վրա է։ Վերջ, սպառվեց ժամանակը։ Կապարություններ։ Так, հիմա հաշվում ենք։ Ուրեմն 1 2 միավոր դատարկաբաժակը լիքնա, դա չեն քաշվում։ 3 միավոր, 4 Իսկամել 5 Նոսա չեն քաշվում իհարկե, 6 Էս մեկը դատարկ չի, սա էլ դատարկ չի։ 6 միավոր Զիրոյանը վաստակեց իր թիմի համար։ Հիմա հաշվում ենք, թե ինչ արդյունք է գրանցել Լուսին։ 1 2 3 Սալիկնա 4 5 Եվ 6 6 միավոր, այսինքն այսքան ցենց երկուսով ամեն ինչ փորձեցին անել եւ առաջին զույգը իրենց թիմերին բերեց 6-ական միավոր, 6-6։ Շարունակում ենք ասորտի փուլը եւ հիմա կհրավիրենք երկրորդ զույգը, տեսնենք նրանք ինչքան կուտեն խմեն։ Շարունակում է ասորտի փուլը եւ երկրորդ զույգը Արմանը եւ Տիկին Կարմենը արդեն պատրաստ են ուտել խմելու։ Դուք ամեն ինչ գիտեք, էլ բացատրելու կարիք չկա, ամեն մի միավորը, ամեն դատար կապսեն կամ բաժակը 1 միավոր։ Ժամանակը գնաց։ Oh, my God.
Ես ինչ տեմպա տվել, ես ինչ տեմպա։ Դեր ունեք, դեր Մի քանի վարկյան, ստոպ, ժամանակը սպառվեց։ Ես ինչ են։ Ես հիացած եմ ուղակի, սա Դենանի ապարատը լավ աշխատ։ Իսկական, այ իսկական ուտուշ խմուշը սենց։ Սենք հաշվել, մեկ միավոր, երկու միավոր, երեք միավոր, չորս միավոր, հինգ միավոր, վեց, յոտ, ութ, հաշվում եմ, որովհետև տես։ Այլ իննը, մնացել են մենակ այս ամենադժվար, իննը միավոր Արմանը վերեց իր թիմին, իննը միավոր, հիմա տեսնենք Տիկին Կարմենը, մեկ, երկու, երեք, այլ ենք հաշվում 4։ Ներեք, ուզում եմ խնդրում։ Յակները, ձեր մի փեշերը։ Ոչ, հալանի այնպես ուզում։ Իրո՞ք է, 5, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 8 միավոր Տիկին Կարմենը բերեցին թիմին և երկրորդ զույգի հաշիվն է 9, 8, հոգուտ, գլխիչ թիմի, այո։ Լավ է ձգալ։ Ես մնաց երորդ զույգը տեսնենք, թե նրանք ինչ կանեն, մնացին։ Եվ երորդ զույգը հիմա կորոշի, թե որ թիմն է կարողանալու այս փուլում առաջ ընկնել։ Մեկ միավորի տարբերություն է ընդամենը, բայց Հայկը և Սեդան հիմա կփորձեն այդ իրավիճակը շտկել։ Տեսնենք նրանց մոտ ինչ կստացվի, մի րոպե։ Ժամանակը գնաց։ Ժամանակը գնում է։ Ժամանակը գնում է։ Իրանք ամեն ինչ անելու են, որ խանգարեն մի տրվի սադրանքներին։ Սադրանքներ, այս թիմը սադրանքների է դիմում, բայց Սեդան սադրանքների չի ենթարկում։ Ժամանակը գնում է։ Ժամանակը գնում է։ Հեջ այդներ մրութով ճորմի կտով կարսում։ Դուք կարող եք հանգիստ ծամել, ինչ որ արդեն հասցրել։ Ինչ ես ասում, որ չեմ իմանում։ Միրոպե, ես չեմ քաշում։ Միրոպե։ Միրոպե, մի հատ նայեմ նոր։ Բայց ես չեմ քաշում, ես բաժակում։ Միրոպե, հիմա ես արդեն չեմ քաշում։ Ես էլ չեմ քաշում։ Բայց հիմա եթե Սեդան ուզում է, կարա խմի։ Հա, ես երկուսը չեմ քաշում։ 1
մեկ միավոր, երկու միավոր, այս երկուսը Սեդան խմեց վերջում, բայց ուղակի խմեց, չենք հաշվում, սա էլ չի խմել, սա էլ չի խմել, սա չի կերել, սա չի կերել, սա չի խմել, մեկ էլ սա, երեք միավոր Սեդան բերեց իր թիմին, իսկ Հայկը ոնց որ Արմագեդոնը արել, դե մի օրը, 1, 2, 3, 4, 5, 7 միավոր, 7 միավոր, և երրորդ զույգը 7-3 հաշվով ավարտեց այս փուլը, հիմա բոլորը կգումարենք իրար և տեսնենք թե ընդհանուր առմամբ ինչ միավորներ վաստակեցին թիմերը, գնացինք առաջ! Անփոփենք առաջին փուլը, երեք զույգերը միասին իրենց թիմերին բերեցին հետևյալ միավորները, ծափարությունները գնացին, Oh my God, թիմը այս փուլում վաստակեց 17 միավոր, իսկ զգլխիչ թիմը այս փուլում վաստակեց 22 միավոր, 22-ով 17 է հաշիվը, ես ուզում եմ հիշեցնել, որ պայքարը ընթանում է iPhone 13-ների համար, որը տրամադրել է մեր գործընկեր Pixel խանութ սրահը, ծափերը գնացին, հաղորդման գործընկերն է Pixel բջջային գադջետների մուլտի բրենդային մասնագիտ ասված խանութ սրահը, որը իր հաճախորդներին է առաջարկում բջջային հեռախոսների, թաբլետների, նոուտբուքերի, խաղային կրթողների և դրանք համալրող ակսեսուարների լայն տեսականի, Pixel-ում գործում է trade-in առևտրային համակարգը, այսինքն փոխանակում հինը նորով, Pixel խանութ սրահի ներքնարկում գործում է այս սերվիսը, այս սերվիս փաստարկման կենտրոնը, որի բարձրակարգ մասնակիցները կվերանորոգեն ձեր գադջետները, Pixel խանութ սրահը գտնվում է Թումանյան 33 հասկերում, մենք շարունակում ենք և երկրորդ փուլը մեզ մոտ զվարճալի մարդիկ փուլն է։ Զվարճալի մարդիկ, այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից հերթով մոտենում են սեղանին, կանգնում միմյանց դեմ և ծամածերությունների օգնությամբ փորձում են ծիծաղեցնել հակառակորդ թիմի մասնակցին։ Հակառակորդին ծիծաղեցնելու համար տրվում է միավոր, ամեն մասնակցին այս փուլում տրվում է 45 վայրկյան։ Առաջին զույգը հրավիրում եմ Զիրոյան և Լուսի, համեցեք, ով է ուզում սկսել, Լուսին, ու դու ինչ կարտել, ով ինչ կարտել, այդ չենք ավանում, ով ինչ կարտել, այո, ուրեմն առաջինը կփորձի ծիծաղեցնել Լուսին, Զիրոյանը, հետո արդեն հակառակը, Լուսին, Զիրոյանին, 45 վայրկյան ժամանակ ունես, Զիրոյան, ժամանակը գնաց, հապես են ամենալ կարով մալղիղն անջատի միատրան որ խնդեցրը։ Իս թատրոնի աշխատավար կարձ է։ Սետի լասումի ոտոնը։ Վեր։ Դիմադրեց, դիմադրեց, երկու միավոր Լուսին բերեց իր թիմին, հիմա տեսնենք Զիրոյանը ինչքանով, Զիրոյանը ինչքանով կդիմանա Լուսի, տեսնենք Լուսի, ինչ անելու, պատրաստ Լուսի, այ հիմա դու կարող ես առաջ ընգնել միավորներով, ասեն իմանաս, այդ որ ասմ ես բան չեմ անելու, այդ լավ չի, ժամանակը գնաց, անգատ եք տեսախըցիտները, ոնցով մի բան արա, ծափարություններ,
Ես ինչ է, 2-2 ավարտվեց առաջին զույգի այս հատվածը, պատրաստ, ժամանակը գնաց. Դիմացավ, դիմացավ Արմանը, դիմացավ, երկու միավոր, երկու միավոր։ Մեջի մենք են պլասմասենք։ Հետաքրքիր բան մտածի։ Դե ինչ, փորձում ենք հիմա էլ Արմանը, Կարմենին տեսնենք հլը, ինչքան կդիմանա Կարմենի ներվերը, ժամանակը գնաց։ Ժամանակը պարվեց ծափարություններ։ Վերջին երրորդ զույգը տեսնենք կստացի արդյոք նրանց ծիծաղեցնել միմյանց, թե ոչ։ Հայկն է առաջինը փորձում, ժամանակը գնաց։ Թե դա հավաքվի միած շուտ։ Ծիծաղաց, ծիծաղաց պետան, չեք, Հայկը մավազեց, Հայկի մոտ ստացվեց, երկու միավոր Հայկը բերեց իր թիմին, շատ առակ ստացվեց, և հիմա քո շանսնա, կարաս, պատրաստ, մի հետաքրքիր բան մտածիմը, դավայ, ժամանակը գնաց, հակարակը, ստալա հասկացում։ Դե մի բան։ Հայք ոլավ միատ խնդավ, ով մինչա էլ մեր։ Մի բան։ Վարկերը, հայք։ Ես հասկացա, բլան դեյում սենցա, ուրեմն են զույքերը, որոնք ընթացքում նկարանման հրապարակում ժամանակ չեն ունենում իրար հանդև գիրկ արտահայտելու, է կալիս են ես տաղավարում սկսում են։ Ժամանակը պարվեց, 8-4 հաշվով ավարտվեց այս թունը այս թիմերի համար։ Ամեն ինչ կգումարենք իրար և ընդհանուր հաշիվը կասենք երրորդ փուլը սկսելուց առաջ, գնացինք։ Հրգիր ավաքին, այս փուլում թիմի ավաքը պատժվողի դերում է,
Նրա ձեռքին կապված է հոսանքահարող սարք։ Թիմի մյուս երկու մասնակիցները փորձում են միմյանց բացատրել այն բարերը, որոնք նրանց առաջարկում է հաղորդավարը։ Սխալ պատասխանի դեպքում թիմի ավակը հոսանքահարվում է։ Ճիշտ պատասխանի դեպքում թիմը միավոր է վաստակում։ Այս փուլի խաղերը փոփոխական են։ Ամեն թիմին տրվում է 90 վայրկյան։ Դե ինչ, ամփոփենք նախորդ փուլերից հետո եղած հաշիվը և խաղանք բրկիր ավակին։ Փուլը, ավակը այս դեպքում պիտին Կարմենն է, որը ոչ մի մեղք չունի, եթե հանկարծ Սեդան վարելը սխալացի, բայց դե այդ մեղքն ունենալ, ունենալը կապ չունի, մենք նրան հոսանքահարելու ենք։ Հաշիվը հետևյալն է. 30 միավոր ունի Զգլխիչ թիմը և 21 միավոր ունի Oh My God թիմը, որը հենց այժմ խաղալու է։ Սա երրորդ փուլն է և այստեղ ամեն ճիշտ պատասխանը 3 միավորը, այնպես որ փորձեք ավելի ակտիվ լինել։ Դե ինչ, երաշխությունը միացնում ենք և բարձրացնում ենք ձայնը, ժամանակը գնաց։ Բարձր, այո։ Գավատ, հավես գավատ։ Բայ աղջի։ Գավատ։ Որ չես ասում մեկա խպում ա, բա պտի ասի։ Գավատ։ Ասա։ Մի բան ասա։ Գավատ։ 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 Հողջ բարը։ Հողում եք ների։ Թոնիշ։ Թոնիշ։ Մի թոնիշ։ Հոսանք երուրի է։ Կարգարի, անի աղջի, անի։ Լոլիկ։ Լոլիկ։ Այո։ Նայ, նայ, կա մուր։ Ապուշ։ Ապուշ, արգիստա։ Բա ինքը չէ երեխ են, ինքը գինի չի խմում, ինքը գինի չի խմում, դա ինքը գինի չի խմում։ Կամուրջ, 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 կիտրոն, վեր, ժամանակը սպառվեց, և այդպես երկու ճիշտ պատասխան ունեցավ Oh My God թիմը և վաստակեց այդ փուլում 6 միավոր։ Նույնը խաղում ենք հիմա Զգլխիչ թիմի հետ, այստեղ էլ թիմի ավակն է Զիրոյանը, որը մի քիչ գույնը արդեն փուլացել է, սփռտնել է, որտեղ պատկերացնում է ինչա իրեն սպասում, բայց դե էտա, ինչ անենք, գնացինք։ Դե ինչ, Զգլխիչ թիմը նույնպես պատրաստ է խաղալու, երաշխությունը միացված է, ձայնը բարձացված է, ժամանակը գնաց։ Ժամանակը գետ։ Չէ, գետ։ Ինչ։ Ոյ։ Գետ։ Հաց։ Գետ։ Գետ։ Թես։ Գետ, գետ, գետ։ Բազուկ, բազուկ, բազուկ։ Այո, այո։ Մենք մեկը ծույստով ես, մենք երկու ատենք։ Հանդ։ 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 Դիմացի ես։ Հաց։ Հանդ։ Մենք գույնը կանայի ոտը բողվ է։ Հանդ։ Հանդ։ Ոկի։ Շուտ, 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 շուտ։ Կարոտ։ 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 Չի ձյան տարազ։ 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 Բացածը չեմ ասկա։ Տարազ։ Ադը մի փորձել նսել դու գուրշակ է, տարաս! Վեր, ժամանակը սպարվեց։ Ապրեք տվեք շատ լավ եք խաղով։ Հարոզ։
Ինչպես տեսաք, մեկ ճիշտ պատասխան ունեցան, 3 միավոր վաստակեցին այս փուլում, իսկ Զիրոյանը ինքը սենց ձիգ դիմադրում էր այս ամեն ինչին, ինձ թվում է ներքին։ Այդպես լավ, մենք այդ process-ին չենք ուզում։ Ավակների մրցույթ։ Այս փուլում միմյանց դեմ մրցում են թիմերի ավակները։ Նրանք հերթով փորձում են կատարել այն հանձնարարությունները, որոնք տվյալ խաղային օրը նրանց կառաջադրի հաղորդավարը։ Այս փուլի մրցույթները փոփոխական են։ Ամեն մրցույթի համար յուրաքանչյուրին կտրվի 90 վայրկյան։ 3 փուլերից հետո հաշիվը ամփոփելով ունենք հետևյալ արդյունք. Oh my god, թիմը ունի 27 միավոր։ Զգլխիչ թիմ այս պայն ունի 33 միավոր։ Մնաց 1 փուլ, ավակների մրցույթը մնաց, մենք հիմա կխաղանք այդ փուլը, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ պայքարը գնում է iPhone 13-ի եւ 2-րդ տեղի թիմը կստանա իհարկե AirPods յուրաքանչյուր խաղացող թիմի մեկական։ Իսկ ով է մեզ տրամադրել այդ ամենը, իհարկե մեր գործընկերը Pixel խանութը, ձեր ծափարությունները, հաղորդման գործընկերն է Pixel բջջային գադջետների մուլտիբրենդային մասնագիտացված խանութը, որը իր հաճախորդներին է առաջարկում բջջային հեռախոսների, տաբլետների, նոուտբուքերի, խաղային կտորների եւ դրանք համալրող աքսեսուարների լայն տեսականի։ Pixel-ում գործում է trading arrest-ային համակարգը, այսինքն փոխանակում գինը նորով։ Pixel խանութի ներքնարկում գործում է iService սպասարկման կենտրոնը, որի բարձրակարգ մասնագետները կվերանորոգեն ձեր գադջետները։ Pixel խանութը համագործակցում է Հայաստանի լավագույն բանկերի հետ։ Հասեն Թումանյան 33, ձեր ծափահարությունները։ Իսկ մենք շարունակում ենք եւ հենց հիմա խաղում ենք ավակների մրցույթը, տեսնենք թե ի վերջո ով կհաղթի այսօր։ Գնացինք։ Առաջինը կխաղա Oh my god թիմի ավակ Տիկին Կարմենը։ Խնդիրը պարզ է, պետք է 2 այդ թեյի այս զպրտիչները, թաթախիչները հայտնվեն միաժամանակ բանի այդ կազիրոկի վրա եւ մենք կհաշվենք դա որպես կատարված հանձնարարություն։ 4 միավոր ամեն կատարելու համար այս փուլում ժամանակը գնաց։ Ահա։ Այդ Ախտիշ։ Ահա։ Իջացնելա պետք, իջացնելա պետք, իջաց։ Երեք։ Երկու, այս եղավ, 1, 1, 1, 1, հիմա իջացրու, նորից։ Դավայ, ժամանակը գնում է։ Ժամանակը գնում է, ապրա կայքն զանդա, մի կարմի գա։ Ահա։ Մի հատ 4 միավոր կա։ Ես ինչ օրի ջանա։ Երկու։ Դեռ ժամանակ կա, էլի կհասնես, ահա։ 3, բայց ես որ ասում եմ, ձևը բռնելա։ Շոր։ Մի քանի վարկյան։ Մի հատ։ Այո։ 24 միավոր, 24 միավոր Տիկին Կարմենը։ Հիմա Զիրոյանը կփորձի անել նույնը, որովհետև բավականին առաջ են գալ նրանք։ Տեսեք ինչ ստացի նրա մոտ։ Զիրոյանը պատրաստ է փորձել հաղթահարել այս մրցույթը։ Ես անկեղծ ասած հաշիվը չեմ հիշում, բայց մի խոսքով ինչքան շատ է, այնքան լավ։ Ժամանակը գնաց։ Նավնա։ Մեկ։ Մեկ ունենք։ Մեկ։ Դավայ, դավայ, դուք դուք։ Դուք։ Հաթա ինք են։ Կողով։ Աննա պատի արես, աննա պատի,
Ziran, çay takavor. Ora. Çay nasıl olur? Lavna. Ave lava hiç. Hayten sakın ne. Oh my god. Daha ziras. Ziras hişik. Mat. Hop. Yo. Ape pasranı Serika. Եվ 51 միավոր, oh my god, թիմը, եկեք հիմա մի ոպե, շատ ջեր և բուրըն ծափարենք, oh my god, թիմին, շնորհակալություն հայտնենք այս հրաշալի խաղի համար, դուք մեր սրտերում եք, անկախ նրանից, որ դուք այսօր չկարողացաք հաղթել, տղաների, այո, դարը փոխվել է, հիմա աղջիկներն են, ջենտլմեն, դե իսկ մենք կխաղանք ձեզ հետ սուպեր խաղը, Սուպեր խաղ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմը։ Էկրանի վրա հայտնվում են 3 նկար։ Այդ նկարների համադրությամբ թիմը պետք է կարողանա գուշակել, թե ինչ բառ, բառակապակցություն կամ ասացվածք է թաքնված այդ նկարների համադրության ներքո։ Ճիշտ գուշակելու դեպքում թիմի մինչ այդ վաստակած միավորները կկրկնապատկվեն։ Այս փուլում թիմին տրվում է 120 վարկյան։ 69 միավոր ունեցող զգլխիչ թիմը պատրաստ է խաղալու սուպեր խաղը, առաջարկում եմ կանգնել սեղանի շուրջ, որպիսի ավելի սենց վանի մեջ լինեք էլի, էներգետիկ դաշտը ձեր ավելի ճիշտ լինի։ Ձեզ պետք է 120 վարկյանի ընթացքում 3 նկարի համադրությամբ հասկանալ, թե ինչ է հագնված այդ նկարի տակ, ես կարող եմ ձեզ ասել միայն, որ դա լինելու է, մեկ բար, ժամանակը գնաց։ Աստղ թիվ, թիվ, գույն, մեկ բար, աստղերը թեզը բան, այսի զվանի է։ Այկեք նորից նվարգին, ինչ եք տեսնում։ Ճիշտ է, կարող է, ու ես հիմա կարամ դաժոսեմ համաստեղություն։ Մի քիչ ավելի սենց ոնց որ իմաստների մեջ ամեն ինչի խորացեք, ենթադրենք, եթե դռներ, ապա ինչ դռներ, երկնքի բացում է դռներ դեպի մի բառը, երկնքի, հա, երկնքի դուռ, դրախտ, ինչ որ դրախտ, դրախտ, առաջինը ի՞նչ է, սանի ինստալումն է, չէ, ի՞նչ եք տեսնում, ահա, աստղեր, երկրորդը ի՞նչ է, թվեր, թվեր տարեր, թվատախտակ, և երրորդ ինչ է, համաստեղություն, հա, չէ, ինչ կա անդեղ, հա, երկինք, ամպեր, դրներ, դրախտ, ինչ դրներ, դրախտի դրներ, ինչ դրներ, երկնքի դրներ, երկնային դրներ, դրների երկնային դրներ, տարբերակը թե ինչ դուր, դրնային երկինք, դուրը, դուրը ինչի համար է, դեպի ամպեր, դուրը ինչ ալնում, ըհը, ըհը, հիմա մտացեք, աստղեր, տարեր, աստղեր, տարեր, բարեր, թվեր, աստղեր, տարեր,
Աստղեր բառը։ Մուտք դեպի աստղեր ինչ որ։ Չէ, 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 մի բառ, մի բառը։ Ոչ, մի բառը իմաստը այդ ամենի մեջ այնա, որ այդ մի բառի իմաստի տակ այս բոլորը, այս բոլոր գործողությունները, այս բոլորը, այս ամեն ինչը կա այնտեղ։ Աստղեր բառը։ Ես կասեմ։ Եվ դա է, ժամանակը սպարվելա, բայց ասա։ Եվ դա է, օտեսիկը։ Եվ դա է։ 1 2 3 Բանը չեմ հիշում անունը։ Չէ, անկը չի հիշում, ինձ գիգի գիգի չոչը։ Բացատրում եմ հիմա, ախր, նայ։ Մենք գիտենք Հայաստանը։ 2 Ոչ։ Ոչ։ Հիմա նայ, շատ հասարակ ախր։ Սրանք որտեղ ենք գրում, որ ինչ որ տեղ մուտք գործենք։ Սկզբից աստղեր ենք տեսնում, հավաքում ենք գաղտնաբար, բացվում է, մտնում ենք գաղտնաբար։ 69 միավոր, բայց այսօրվա հաղթողները նրանք են, զգլխիչ հիմն է այսօր հաղթել։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ այսօրվա հրաշալի խաղի համար։ Երաշխություն միացրեք, իրար ողջունենք, հաջողացնենք, միապել նկարվենք ու գնանք տուն։